Աշխատանքային այցով Ռուսաստանի Դաշնությունում գտնվող Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանն այսօր առանձնազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի հետ, որին հաջորդել է հանդիպումն ընդլայնված պատվիրակությունների կազմով։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններին առնչվող հարցերի լայն շրջանակ, կարծիքներ փոխանակել տարածաշրջանային և միջազգային անվտանգության ապահովման խնդիրների շուրջ։ Շնորհավորելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին պաշտոնավարումը ստանձնելու կապակցությամբ, բանակի գեներալ Սերգեյ Շոյգուն բարձր է գնահատել այն աշխատանքը, որը վերջին շրջանում երկու երկրների պաշտպանության նախարարությունների միջև տարվում է երկկողմ համագործակցության զարգացման և տարածաշրջանում առկա խնդիրների լուծման ուղղությամբ։ Ուրախ եմ ողջունել ձեզ Մոսկվայում։ Սա ձեր առաջին այցն է պաշտպանության նախարարի կարգավիճակում։ Ես շնորհավորում եմ ձեզ այդ պաշտոնում նշանակման առիթով։ Պաշտոն, որն ստանձնում եք մի շարք բարդ ու կարևոր խնդիրների առկայության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարեփոխումների ժամանակահատվածում։ Խնդիրն իհարկե բարդ է, բայց համոզված եմ, որ կկարողանաք լուծել այն։ Հայաստանը մեր դաշնակիցն է, Հարավային Կովկասում անվտանգության ապահովման մեր հիմնական գործընկերը։ Հայաստանում է տեղակայված մեր 102-րդ ռազմակայանը, որը բավականին հզոր ու հագեցած է և Հայաստանում կայունության յուրօրինակ երաշխավոր է հանդիսանում։ Մենք քննարկելու բավական շատ հարցեր ունենք, Լեռնային Ղարաբաղից սկսած մինչև ռազմատեխնիկական համագործակցություն և բնականաբար հնարավորություն կունենանք առավել մանրամասն խոսել Հայաստանի զինված ուժերի բարեփոխումներին աջակցելու մասին։ Համոզված ենք, որ առկային բոլոր հնարավորությունները այդ բարեփոխումները ժամանակին իրականացնելու համար։ Բարի գալուստ, Մոսկվա։ Օգտվելով առիթից, Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարը շնորհակալություն է հայտնել, որ չնայած առկա խնդիրներին, Հայաստանը շարունակում է մասնակցել Սիրիայի Հանրապետությունում իրականացվող հումանիտար առաքելությանը։ Շնորհակալություն հայտնելով գործընկերոջը ջերմ ընդունելության համար, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը վերջինիս խնդրանքով ներկայացրել է Հայաստանի Հանրապետության սահմանների շուրջ ստեղծված օպերատիվ իրավիճակը, կարևորելով իրադրության խաղաղ հանգուցալուծման գործում Ռուսաստանի Դաշնության կողմից գործադրվող միջնորդական ջանքերը։ Շատ շնորհակալ եմ ձեզ այդ հանդիպման հնարավորության համար։ Ես շատ լավ եմ հիշում ձեր խոսքերը Ռուսաստանի պատրաստակամության մասին, հնարավոր ամեն կերպ օգնելու մեր զինված ուժերի բարեփոխումների, Հայաստանի բանակի վերափոխման, մարտունակության վերականգնման, անձնակազմի կրթության հարցերում և այլն։ Արշակ Կարապետյանն ընդգծել է, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակում է հավատարիմ մնալ տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատմանը և այդ ուղղությամբ բանակցությունների շարունակությանը, միևնույն ժամանակ չի հանդուրժելու իր սահմանային շրջանների օկուպացումը և ձեռնարկելու է բոլոր անհրաժեշտ քայլերը տարածքային ամբողջականությունը վերականգնելու համար։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը շնորհակալություն է հայտնել Լեռնային Ղարաբաղում իրականացվող խաղաղապահ առաքելության համար, նշելով, որ ռուս խաղաղապահների ջանքերով խաղաղ կյանքը Լեռնային Ղարաբաղում վերականգնվել է և ապահովվում է անխափան կապը Հայաստանի Հանրապետության հետ։ Պաշտպանության նախարարը շեշտել է խաղաղապահների պատասխանատվության գոտում ադրբեջանական կողմից ժամանակ առ ժամանակ իրականացվող սադրանքների և հրադադարի ռեժիմի խախտումների անթույլատրելիությունը և որպես օրինակ նշել այսօր արձանագրված հարվածային անօթաչուի կիրառումը։ Շատ ուրախ եմ, որ Պաշտպանության նախարարի կարգավիճակում իմ առաջին այցը տեղի է ունենում հենց Ռուսաստանի Դաշնություն, քանի որ հենց Ռուսաստանն է հանդիսանում Հայաստանի ռազմավարական դաշնակիցը և սրանք զուտ խոսքեր չեն։ Ռուսաստանը միակ երկիրն է, որն իրական շոշափելի քայլեր է ձեռնարկում մեր ժողովրդի անվտանգության ուղղությամբ, ընդ որում ինչպես Լեռնային Ղարաբաղում, այնպես էլ Հայաստանում։ Մենք պատրաստ ենք սերտ և արդյունավետ համագործակցության։ Երկու երկրների պաշտպանության նախարարները մի շարք կարևոր պայմանավորվածություններ են ձեռք բերել փոխգործակցության առաջիկա ծրագրերի շուրջ։